Just have a moment with that high-end panicking. Like a campanaki zero in him. They must be just a man to task on the Mezzarello. And to know that in Okel, Hayliki, Razaki, Negrede, Aveli Padra, Slas zero. Demian Mashnishanak, I bought the last one, Spezi, Pesel, Okel, Bana Zero, and Bana Kutsara. You say how Monte Gogos to send the Kelly hit, Migaria, Vatar, Asel, what Borosaki, Hagis. Առաջին գծում, բայց եթե համեմատենք նախորդ տարիները, իհարկե ոչ։ Եվ տարես տարի մեր առաջին գծի լարվածությունը բավականին սրանում է, եւ դա միանգապած է հակառակորդի պահվածքը։ Ցանկացած հանդիպման կամ կապվածային Ղարաբաղի հիմնադրի հետ Ադրբեջանը փորձում է լարել իրավիճակ առաջին գծում, որ մենք այս պահին դեռ սպասում ենք հատկապես լարվածության։ Չեմ կարծում, որ պատերազմ կլինի։ Ադրբեջանը որոշել է ասկեր պատերազմվել Արցախի բանակի հետ, որի ժամանակ արդյունքը հնարավորտես է լինում, որ որևէ հաջողություն Ադրբեջանի չունի։ Արցախի բանակի հիմնական խնդիրը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության պահպանումն է, եւ կարծում եմ, դա այդ պարտականությունը պաշտպանության բանակը իրականացել է փառքով։ Մնացած միջոցառումները այնպես եք պլանավորել, իհարկե բոլորը իրականացրել են։ Նաև վերջին ժամանակներից այս տարվա լարվածության հետ կապված մենք որոշակի արտապլանային միջոցառումներ ենք իրականացել, որը համարապնդում ինչպես առաջին գծը, այնպես էլ բանակի զինծառայողները պատրաստ են շարունակել։